10 օր փակ Բաղրամյան պողոտան դեռ կեսօրից առաջ մարդաշատ էր։ Ահել ջահել պայքարի հրապարակ են եկել ու սպասում են նախագահի որոշմանը։ Ամենուր նրանք կան։ Օնի Գասպարյանին պաշտոնից ազատելու Փաշինյանի հրամանագիրը Արմեն Սարգսյանը կուղարկի սահմանադրական դատարան, թե ոչ։ Խոսքը ուզում եմ փոխանցել գրող ռեժիսոր Հովհանես Իշխանյանին։ Հարթակն այսօր երիտասարդներինն է։ Զարմանալի ուղեղներ են, գիտեք, համաձայն են Թուրքիայի, որը գլխատում է հայերի գլուխը, հետները Սիլիբիլի անել, բայց այն զինվորականներին, որոնք պաշտպանում են այդ գլխատումներից, համարում են իրենց թշնամին։ Գրող ռեժիսոր Հովհանես Իշխանյանը տարբերություն չի տեսնում 20-րդ դարում հայերին կրոնափող անողների ու 21-րդ դարում նրանց ուղեղները լվացողների մեջ։ Մինչև 20-րդ դար հայերին Թուրք էին սարքում զորով կրոնափող անելով։ Հիմա հայերին Թուրք են սարքում ուղեղները փոխելով։ Բայց ինչպես է անկախության սերունդը հանդուրժում, որ այդպես մոլորեցնեն իրեն, ասելով, թե Շուշին ազատագրողները դավաճան են, իսկ Շուշին հանձնողները փրկիչներ։ Պայքարեց էլեկտրակայանության թանկացման, բուտիկներ կառուցելու դեմ, հետո դուրս եկավ պայքարեց իշխանության դեմ, ես էլ նրանց հետի դեպ։ Բայց հիմա, երբ որ հայրենիքը ամենամեծ կարիքն ունի պայքարի, դուրս չեն գալիս։ Ես դիմում եմ իմ սերնդակիցներին, սխալվել ամոթ չի, սխալները չուղելն է ամոթ։ Իշխան Սաղաթելյանը գիտի, ինչպես են մոլորվում գառները, երբ հասարակության մեջ գառան մորթի հակած գայլեր են հայտնվում ու բաժանում հոտը սևերի ու սպիտակների, նախկինների ու ներկաների։ Այս հարթակում չկան հներ և նոր, այս հարթակում չկան նախկիններ և նոր, այս հարթակում չկան սևեր և սպիտակներ, այս հարթակում կա երագույն, այս հարթակը հայ ազգի հարթակն է։ Եթե չեն կուզում պետության հուղարկավորությանը մասնակցել, պայքարի հրապարակում երագույնի շուրջ պետք է համախմբվենք։ Մեր աչքի առջև մահանում է մեր պետությունը։ Հայաստանը էլ ժողովրդավարական պետություն չէ։ Վազգեն Մանուկյանն ասում է, այն պահից սկսած, երբ իշխանությունը փողով սկսեց գնել ոստիկանին, Հայաստանը դարձավ ոստիկանապետություն։ Հիմա նոր բան են հնարը, ընտրություններ։ Ընտրությունները մենք ենք ասում, իսկապես մի օր պետք է կազմակերպել ընտրություններ, որպեսզի ժողովուրդը իր կամքով ընտրի արդար, ազատ, մաքուր ընտրություններով իր ղեկավարներին։ Բայց ոչ իր օրոք։ Ինքը ոչ բարոյական իրավունք ունի, ոչ հնարավորություն։ Ոնց կարող է լինել ընտրություններ ոստիկանական պետությունում։ Այս պետությունը արդեն ժողովրդավարական պետություն չի, սա ոստիկանական պետություն է։ Երբ պետությունը վտանգված է, նրա փրկությունը ցանկացած օրենքից վեր է։ Ասում են ժողովուրդը իրավունք ունի ապստամբություն բարձրացնել, ով ասեց։ Եթե ժողովրդին սպանում են, ժողովուրդը պետք է ենթարկվի։ Ունա պետք կարողանա ոտքի կանգնել ու անել այն, ինչ որ ինքը ուզում է։ Ես դրա համար կոչ եմ անում ոչ միայն այստեղ հավաքված ժողովրդին, ամբողջ ժողովրդին, պաշտպանեք ձեզ, հավաքվեք, կազմակերպվեք, համագործակցեք իրար հետ և մենք կհաղթենք։ Ազգ, բանակ, հաղթանակ, ազգ, բանակ, հաղթանակ։ Բանակին թիկունք է ազգը, Վազգեն Մանուկյանը Օնիկ Գասպարյանին է դիմում, հրաժարական տալ հանկարծ մտքով չանցնի։ Հանրահավաքից հետո հայրենիքի փրկության շարժումը երթով Բաղրամյան 26 է գնում, վաղը նախագահի հետ են հանդիպելու, Իշխան Սաղաթելյանն ասաց Արմեն Սարգսյանն է խնդրել։ Ոստիկանական պետության վառ օրինակը վարչապետական ամառանոցի մոտ։ Այստեղ գեստապոական հրահանգները պաշտպանվում են մի քանի շարք ոստիկանական պատով։ Մինչդեռ այդ տունը այսօր պետք է զինվորների վերականգնողական կենտրոն լիներ։ Բաղրամյան, Պրոշյան, Գրիգոր Լուսավորիչ, Վազգեն Սարգսյան, Ամիրյան երթուղով շարժման մասնակիցները հասնում են Հանրապետության հրապարակ ու մի քանի վայրկյան մեջքով կանգնում կառավարության շենքին։ Թերեզակադայևչյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուշ։